Ձեր սիրտը ավելի ու ավելի հաճախ է վատ աշխատում։ Շնչահեղձ եք լինում երկրորդ հարկ բարձրանալիս, իսկ գիշերը, լռության մեջ, սառը վախով լսում եք նրա յուրաքանչյուր զարկը։ Յուրաքանչյուր ընդհատումը, ինքդ ձեզ հարցնելով, կդադարի խփել։ Եվ ինչ եք անում առավոտյան։ Գնում եք բժշկի մոտ, ով հոգնած եւ աչքերիդ մեջ չնայելով, գրում է եւս մեկ դեղատոմս։ Մի բուր թանկարժեք հաբեր, մեկը արյան ճնշման համար, մյուսը արյունը նոսրացնելու համար, երրորդը խոլեստերինի համար, եւ դու հնազանդորեն գնում ես դեղատուն եւ կես թոշակը ծախսում այս քիմիաթերապևտիկ հաբերի վրա։ Կանգնիր, մի րոպե կանգնիր։ Այսօր ես ձեզ կասեմ, թե ինչ են թաքցնում ձեզանից։ Ես կկիսվեմ բաղադրատոմսով, որը ինձ փոխանցել է իմ հին ուսուցիչը, իսկ նրան լեգենդար խորհրդային սրտային վիրաբույժ, ակադեմիկոս Նիկոլայ Միխայլովիչ Ամոսովը։ Սա պարզապես սնունդ չէ, սա նույն սրտանոթային շիլան է, որ Ամոսովն ինքը ամեն օր ուտում էր, իր սեփական շարժիչը շվեյցարական ժամացույցի պես աշխատեցնելու համար, մինչև ծերություն։ Դիտեք այս տեսանյութը մինչև վերջ, եւ ես քայլ առ քայլ ցույց կտամ, թե ինչպես պատրաստել այս առողջության էլիքսիրը ձեր խոհանոցում։ Էլիքսիր, որը արժե ընդամենը մի քանի կոպեկ, բայց գործում է ավելի հզոր եւ անվտանգ, քան ցանկացած դեղագործական թույն։ Ով էր Ամոսովը։ Երիտասարդ սերունդն այլևս չգիտի, բայց նա լեգենդար կերպար էր, Աստծո կողմից տրված վիրաբույժ, որի ճակատագիրը հազարավոր բաբախող մարդկային սրտեր էր միասին պահում։ Նա ինչպես ոչ ոք, տեսավ, թե ինչի են վերածվում մեր սրտերը տարիքի հետ։ Նա տեսավ այդ մաշված փականները, այդ խոլեստերինով խցանված, ապակու պես փխրուն արյան անոթները։ Նա գիտեր, որ սիրտը ավելին է, քան պարզապես արյուն մղող մկան։ Այն մեր կյանքի, մեր ուժի, մեր էներգիայի կենտրոնն է։ Եվ նա սարսափում էր, թե ինչպես է ժամանակակից բժշկությունը մոտենում դրա բուժմանը։ Ամոսովը միշտ ասում էր. բժիշկները պայքարում են հետևանքի, այլ ոչ թե պատճառի դեմ։ Մտածեք այն մասին, թե ինչ է անում արյան ճնշման հաբը։ Այն ուժգին լայնացնում է ձեր արյան անոթները։ Արյան ճնշումը նվազում է, բայց հիմքում ընկած պատճառը, անառողջ, անելաստիկ արյան անոթները, մնում են։ Ինչ է անում արյունը նոսրացնող հաբը։ Արհեստականորեն փոխում է արյան կազմը, սակայն հիմնական պատճառը անբավարար սննդից եւ ջրի պակասից առաջացած ֆիտ, մածուցիկ արյունն է։ Սրանք բոլորը քիմիական հենակներ են։ Դուք դրանք օգտագործում եք այնքան ժամանակ, որքան կարող եք դեղահաբեր ընդունել։ Բայց հենց որ դադարեցնում եք, ամեն ինչ փլուզվում է եւ նոր թափով վերականգնվում նույն վատ վիճակը։ Եվ ինչ է լինում դրա դիմաց։ Դրա դիմաց դուք հարված եք ստանում ձեր լյարդին, երիկամներին եւ ստամոքսին։ Ի վերջո, այս բոլոր քիմիական նյութերը թույն են, որը մարմինը ստիպված է վերամշակել։ Մեկը բուժում է, մյուսը վատացնում։ Ծանոթ է հնչում, այնպես չէ։ Այսպիսով, Ամոսովի մածուկը հենակ չէ։ Այն հզոր հարված է սրտի հիվանդության բուն պատճառին։ Այն չի քողարկում ախտանիշները։ Այն ներսից վերականգնում է ձեր սիրտը եւ արյան անոթները։ Այն սնուցում է սրտի մկանը մաքուր կալիումով եւ մագնեզիումով, դարձնելով այն սահուն եւ հզոր։ Ինչպես խոզանակ, այն մաքրում է արյան անոթներից հին խոլեստերինի մնացորդները, վերականգնելով դրանց երիտասարդական առանցքականությունը։ Այն մարմնին տալիս է ոչ թե արհեստական դոպինգ, այլ իսկական, բնական, կենդանի էներգիա։ Ահա թե ինչու է այս բաղադրատոմսն այդքան անշահավետ նրանց համար, ովքեր շահույթ են ստանում ձեր հիվանդություններից։ Ինչու նրանց պետք է առողջ մարդ, որը դեղատուն չի գնում։ Նրանք ուզում են հավերժական հիվանդ, որը ողջ կյանքում կախված կլինի իրենց դեղահաբերից։ Բայց դուք եւ ես կընտրենք այլ ճանապարհ, իմաստության եւ առողջության ճանապարհը, որը մեզ կտակել է մեծ բժիշկը։ Այսպիսով, բավական է խոսակցությունը, անցնենք գործի։ Հենց հիմա, ձեր խոհանոցում, մենք կկատարենք մի փոքրիկ հրաշք։ Հիշեք, կամ ավելի լավ է, վերցրեք գրիչ եւ գրեք այն։ Մեզ անհրաժեշտ կլինի այն, ինչ Ամոսովը անվանել է հիանալի յոթնյակ կամ փրկության բանակ ձեր սրտի համար։ Եվ այս բանակի առաջին մարտիկը չորացրած ծիրանն է։ Նայեք դրանց, դա մաքուր, խտացրած արևի լույս է։ Բայց դրանց մեջ գլխավորը գույնը չէ։ Գլխավորը կալիումն է։ Չորացրած ծիրանն է կալիումի պարունակության չեմպիոնը, իսկ կալիումը մեր սրտերի հացն է։ Այն է, ինչը ստիպում է նրանց հավասարաչափ բաբախել, առանց ընդհատումների, առանց դավաճանական առիթմիայի։ Այն է, ինչը սնուցում է մեր սրտի մկանները։ Հաջորդը չամիչն է, սովորական մուգ չամիչ։ Բայց մի խաբվեք դրանց պարզությամբ։ Դրանք ոչ միայն մեր ուղեղը գլյուկոզով են հագեցնում, օգնելով մեզ պարզ միտք պահպանել, այլև պարունակում են եզակի բորտաշ։
որն օգնում է մեր մարմիններին ճիշտ կլաներ կալցիումը, որպեսզի այն հասնի մեր ոսկորներին, այլ ոչ թե մահացու կրաքարի նստվածքի տեսքով նստի մեր արյան անոթների պատերին։ Երրորդ բաղադրիչը սալորաչիրն է։ Բոլորը կարծում են, որ դրանք աղիների համար են։ Այո, դրանք նաև դրա համար են, բայց դրանց հիմնական գաղտնիքը թաքնված է այլուր։ Սալորաչիրը բնական մաքրող միջոց է։ Դրանք նրբոր են, բայց համառոր են, օրեցօր օգնում են մեր լյարդին հեռացնել վատ խոլեստերինը։ Նույն խոլեստերինը, որը ինչպես ժանգի դեպքում խցանում է մեր զարկերակները, նեղացնելով դրանք և ստեղծելով սրտի կաթվածի ռիսկ։ Չորրորդ, թուզը։ Հին հույները այն համարում էին աստվածների սնունդ, և դա լավ պատճառով։ Թուզը պարունակում է ֆիցին, մի նյութ, որը բնականաբար նվազեցնում է արյան մածուցիկությունը։ Արյունը դառնում է ավելի հեղուկ, ավելի հեշտությամբ շարժվում է անոթներով, և սա արյան մակարդուկների դեմ հիմնական պաշտպանությունն է։ Թուզը թրոմբոզի լուր և համեստ թշնամին է։ 5-րդ զինվորը ընկույզն է։ Դրա կորիզը նույնիսկ ձևի մեջ նման է մարդու ուղեղին, բայց սրտի համար դրա օգուտները հսկայական են։ Սրանք մաքուր օմեգա 3 ճարպաթթուներ են։ Սա է, որ մեր արյան անոթների պատերը դարձնում է առաձգական և դիմացկուն, ինչպես երիտասարդության տարիներին։ Դրանք դադարում են փխրուն լինելուց, դադարում են ճաքճքել, ինչը նշանակում է, որ այդ խոլեստերինային թիթեղները չեն առաջանում դրանց վրա։ 6-րդ, կիտրոն և անպայման ներառեք կեղևը։ Լիմոնի ողջ ուժը ոչ միայն միջուկի մեջ է, այլև կեղևի կեղևը օգտագործել միայն դեղին մասը սպիտակը դառն է և անպիտան։ Այն հզոր հակաօքսիդանտ է։ Սա վիտամին C-ն է իր ամենակենսունակ ձևով։ Այն գործում է որպես վահան, պաշտպանելով մեր սրտի և արյան անոթների բջիջները ազատ ռադիկալների կողմից ոչնչացումից։ Եվ վերջապես, 7-րդ վերջին բաղադրիչը բնական մեղրն է։ Ոչ թե խանութից գնված շաքարի օշարակ, այլ իսկական կենդանի մեղր, որը գնվել է վստահելի մեղվաբույծից։ Մեղրը պարզապես քաղցրավենիք չէ, այլ լավագույն բնական պահպանիչ։ Եվ ամենակարևորը, այն տրանսպորտ է։ Մեղրը, ինչպես շոգեքարշը, մեր խառնուրդից վերցնում է բոլոր օգտակար նյութերը և դրանք ուղղակիորեն հասցնում մեր մարմնի յուրաքանչյուր բջիջ։ Եվ հիմա գործընթացն ինքնին։ Այն պարզ է, բայց կա մեկ կարևոր մանրամասնություն։ Վերցրեք յուրաքանչյուր չորացրած մրգերից ընդամենը 200 գրամ չորացրած ծիրան, չամիչ, սալորաչիր, թուզ և 200 գրամ ընկույզ։ Նախ համոզվեք, որ բոլոր չորացրած մրգերը 10-15 րոպե թրջել եք եռացող ջրի մեջ։ Սա անհրաժեշտ է ոչ միայն փոշին լվանալու, այլև պահպանման համար, դրանք մշակելու համար, հաճախ օգտագործվող քիմիական նյութերը լվանալու համար։ Դրանից հետո քամեք ջուրը և թեթևակի չորացրեք չորացրած մրգերը։ Եվ հիմա գլխավոր գաղտնիքը՝ ուշադրություն։ Ամոսովը պնդում էր, միայն մսաղաց։ Ոչ թե բլենդեր, որի արագ շեղբերը գերտաքանում և օքսիդացնում են ամեն ինչ։ Լավ հին մսաղաց, այն պահպանում է արտադրանքի ճիշտ, կենդանի կառուցվածքը։ Այսպիսով, մենք ամեն ինչ մեկ առ մեկ մանրացնում ենք՝ չորացրած ծիրան, չամիչ, սալորաչիր, թուզ, ընկույզ և մեկ ամբողջական կիտրոն, կեղևով և ամբողջությամբ կտրատած սեպերի։ Դուք կտեսնեք, թե ինչ ֆիտ, բուրավետ, սաթեգույնի զանգված կստանաք։ Այս զանգվածին ավելացնում ենք մեր 200 գրամ մեղրը և մանրակրկիտ, շատ մանրակրկիտ խառնում ենք ամեն ինչ սովորական գթալով, մինչև միատարր զանգված ստանալը։ Մեր սրտի համար օգտակար շիլան, մեր դեղամիջոցը, մեր էլիքսիրը պատրաստ է։ Տեղափոխեք այն մաքուր ապակե տարայի մեջ, ամուր փակեք այն և պահեք սառնարանում։ Եվ հիմա ձեր ձեռքերում դուք ունեք ավելին, քան պարզապես քաղցր խառնուրդի մի բան կա։ Ձեր ձեռքերում դուք ունեք սրտի առողջություն ամբողջ ամսվա համար։ Բայց ինչպես պետք է ընդունել այս հրաշագործ դեղամիջոցը, որպեսզի այն աշխատի իր առավելագույն ներուժով։ Այստեղ նույնպես կան կանոններ, որոնք սահմանել է ինքը Ամոսովը։ Ամեն ինչ պարզ է։ Ընդունեք մեկ ճաշի գթալ օրական 3 անգամ, ուտելուց կես ժամ առաջ։ Ոչ թե ուտելուց հետո, ինչպես աղանդերի դեպքում, այլ դրանից առաջ, դատարկ ստամոքսին։ Սա կարևոր է, ապահովելու համար, որ բոլոր օգտակար նյութերը լիովին ներծծվեն, առանց այլ սննդամթերքների հետ խառնելու։ Եվ երկրորդ, կուլ մի տվեք դթալը անմիջապես կամ մի խմեք այն որևէ բանի հետ։ Դրեք մածուկը բերանում և սկսեք այն դանդաղ, շատ դանդաղ լուծել։ Զգացեք համը, կյանքի այս կոնցենտրացիան։ Մեր լեզվի տակ գտնվում են հարյուրավոր արյան անոթներ, և դրանց միջոցով բոլոր բուժիչ բաղադրիչները ակնթարթորեն ներծծվում են մտնելով արյան մեջ, կոտրելով ստամոքսի ագրեսիվ միջավայրը։
Այսպիսով, ազդեցությունն ավելի արագ եւ շատ ավելի հզոր է։ Այսպիսով, ինչ պետք է սպասել։ Մի սպասեք հրաշքի հաջորդ օրը։ Սա քիմիական հապ չէ, որը մարմնին հարվածում է ինչպես մուրճ։ Բնությունը գործում է այլ կերպ։ Այն գործում է նրբորեն, աստիճանաբար, բայց հաստատուն։ Դուք կզգաք առաջին փոփոխությունները մի քանի շաբաթվա ընթացքում։ Դուք կնկատեք, որ աստիճաններին ձեզ տանջող շնչառության դժվարությունը մեղմացել է։ Դուք հանկարծ կհասկանաք, որ հասել եք երրորդ հարկ, առանց շնչահեղձ լինելու։ Ձեր սիրտը կդադարի արագ բաբախել, կրծքավանդակում նույնիսկ ամենափոքր լարվածությունից հետո։ Մեկ ամիս անց դուք կզարմանաք տեսնելով, որ ձեր արյան ճնշման ցուցանիշները դարձել են ավելի կայուն եւ ցածր։ Անոթային սպազմերից առաջացած գլխացավերը կդառնան ավելի քիչ հաճախական կամ ընդհանրապես կանհետանան։ Դուք կունենաք էներգիա, ոչ թե սուրճից առաջացող նյարդային, անհանգիստ էներգիա, այլ հանգիստ, վստահ հուշ, որը գալիս է ներսից։ Դուք ավելի լավ կքնեք, քանի որ ձեր մարմինը վերջապես կստանա այն սնուցումը, որի կարիքն այդքան շատ ուներ։ Այս մածուկը չի բուժում որևէ հիվանդություն, այն վերականգնում է հավասարակշռությունը, այն մաքրում, սնուցում եւ պաշտպանում է։ Այն անում է հենց այն, ինչ բնությունը պետք է աներ մեզ համար, եթե մենք չթունավորեինք մեզ արագ սննդով, սթրեսով եւ քաղաքային աղտոտվածությամբ։ Ընկերներ, եւս մեկ անգամ նայեք այս տարային։ Սա ձեր գլխավոր շարժիչի առողջությունն է, եւ այն տասնյակ, հարյուրավոր անգամներ պակաս է արժենում, քան այն դեղագործական թույները, որոնք նրանք ձեզ վրա են դնում։ Այսպիսի բաղադրատոմսեր։ Սա մեր իրական գանձն է, մեր նախնիների իմաստությունը, որը մենք գրեթե կորցրեցինք քաղաքակրթության հետապնդման մեջ։ Մենք չպետք է թույլ տանք, որ այն անհետանա։ Եթե այս տեղեկատվությունը իսկապես կարևոր եւ օգտակար եք համարում, ես ոչ միայն խնդրում եմ, այլև աղաչում եմ ձեզ, հավանեք այս տեսանյութը։ Սա ինձ համար չէ, սա նրա համար է, որ YouTube-ի ալգորիթմները այս տեսանյութը ցույց տան ձեզ նման այլ մարդկանց, ձեր հարևաններին, ձեր հասակակիցներին, նրանց, ովքեր հիմա կարող են հուսահատության մեջ նստած լինել, անորոշության մեջ լինելով, թե ինչ անել։ Ձեր մեկ սեղմումը կարող է իսկապես փրկել մեկի կյանքը։ Եվ անպայման մեկնաբանություններում ասեք մեզ, եթե նախկինում գիտեիք Ամոսովի մածուկի մասին։ Գուցե դուք արդեն փորձել եք այն, կամ ձեր ընտանիքն ունի իր սեփական ժամանակի փորձությունը սրտի առողջության համար։ Եկեք ագահ չլինենք։ Եկեք կիսվենք այս իմաստությամբ միմյանց հետ։ Ի վերջո, միայն միասին ենք մենք ուժեղ։ Եվ իհարկե բաժանորդագրվեք մեր առողջ եղիր ալիքին եւ անպայման սեղմեք զանգակը, քանի որ հաջորդ տեսանյութերում ես ձեզ կպատմեմ նույնքան ցնցող, բայց արդյունավետ մեթոդների մասին, որոնց մասին բժիշկները նախընտրում են լռել։ Հոգ տարեք ձեր մասին, եւ ամենակարևորը, հոգ տարեք ձեր սրտի մասին։ Դուք միայն մեկն ունեք, առողջ մնացեք։